Ողջույն, եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը։ Առաջարկվող բանակային թեմաների մասին նախամարոտ։ Պաշտպանության նախարարն այս շաբաթ Վրաստանում էր Սուրեն Պապիկյանի հանդիպումը և փաստաթղթի ստորագրումը վրացի գործընկերոջ հետ։ Գումարտակային վարժանքներ հանրապետության զորավարժարաններում ստորաբաժանումները կատարել են առաջադրված խնդիրները։ Հրետանավորներն անցել են ճամբարային հավաքների, մարտական պատրաստության և մարտունակության ամրապնդման միջոցառումներ զորամասերում։ Հայկուհի Մարգարյան զինուժը ներկայացնում է 3 պատերազմների մասնակից մահապարտների ջոկատի անդամին։ Եվ զինված ուժերի հոգևոր առաջնորդի այցը զորամաս Մովսես Վարդապետ Սարգսյանն Աշոտ Երկաթի խաչով օրհնել է զինվորներին։ Վրաստանի պաշտպանության նախարար Ջուանշեր Բուրչուլաձեի հրավերով այս շաբաթ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը երկօրյա պաշտոնական այցով Վրաստանում էր։ Նախարար Պապիկյանը հանդիպել է վրացի պաշտոնակցին, անդրադարձել տարածաշրջանային անվտանգությանն առնչվող մի շարք հարցերի։ Սուրեն Պապիկյանն ու Ջուանշեր Բուրչուլաձեն քննարկել են նաև պաշտոնական ոլորտում երկկողմ համագործակցության զարգացման հեռանկարները և ստորագրել Հայաստանի և Վրաստանի պաշտպանության նախարարությունների միջև ռազմական համագործակցության ծրագիրը։ Այս ընթացքում նախարար Պապիկյանը հանդիպել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի հետ, ներկայացել Հայաստանի կողմից տարածաշրջանում խաղաղության հաստատման ուղղված քայլերը և կարևորել այդ գործընթացներում Վրաստանի դերակատարությունը։ Սուրեն Պապիկյանի գլխավորած պատվիրակությունն այցելել է նաև Թբիլիսիի հերոսների հրապարակ, ծաղիկներ խոնարել հուշակոթողին։ Շարունակում ենք թողարկումը։ Այս շաբաթ հանրապետության կրակադաշտերում անցկացվել են մի շարք զորավարժություններ, որտեղ ստորաբաժանումները տեսական դասընթացներից ստացած գիտելիքները ցուցադրել են գործնականում։ Մարտական հերթապահություն իրականացնող զորամասերից մեկը զորավարժանում տարբեր դրամաչափի զինատեսակներով խոցել է թիրախները։ Գումարտակային այս զորավարժության ընթացքում անձնակազմը ստացել է նշանակետեր և մշակված սցենարի համաձայն ոչնչացրել է պայմանական հակառակորդի կուտակումները։ Մեր թղթակից Ներսես Իվանյանը վերադարձել է զորավարժանից։ Մեկնարկը տրված է։ Հրացքային գումարտակը անցնում է զորավարության պլանով առաջադրված խնդիրների իրականացմանը։ Ճշգրիտ գործողություններով կանխվում է պայմանական հակառակորդի առաջխաղացումը, խոցվում են կարևոր նշանակետերը։ Զորավարության նպատակներն էին կատարելագործել ներգրաված ստորաբաժանման զինծառայողների ունակությունները, մարտական գործողությունների նախապատրաստման և վարման ժամանակ բարձրացնել ժամկետային զինծառայողների ներդաշնակումը։ Քրակային արդյունքների և գործողությունների հմուտ կատարելուց զինծառայողների ոգին ավելի բարձրանում է և վստահություն է ձեռք բերում ավելի լավ մարտական գործողություններին, ավելի հմուտ և բարձր ոգով գործելու համար։ Բարձումը գրաված է, խնդիրը կատարված է, հրամանատարությունը հպարտ է, զինվորներն էլ գոհ ու շնորհակալ, որպես հերթական անգամ իրենց ունակությունները կատարելագործեցին։ Յուրաքանչյուր նման զորավարություն ակամանրապնդում է զինվորների մարտական պատրաստությունը, ոգևորում, տրամադրում է առավել երանդով ու պատվախնդրորեն կատարելագործելու նախկինում ցուցաբերած արդյունքները։ Բանակում բոլորն են գիտակցում, դժվար է վարժանքների, հեշտ մարտի ժամանակ։ Գործնական պարապմունքները իրականում շատ մեծ կարևորություն ունեն, քանի որ հենց առանց գործնական պարապմունքների մենք այս արդյունքին դժվար թե կարողանայինք հասնել, հենց ոնց որ հիմա գրանցեցինք այդ արդյունքները։ Ապրիլյան մարտական գործողությունների և 44-օրյա պատերազմի մասնակից արիության մեդալով պարգևատրված գումարտակի հրամանատարը ընդգծում է, զորավարությանը փայլուն հանդես գալու գործում նշանակալի դեր ունեն մարտի դաշտում ձեռք բերված փորձն ու հմտությունները։ Զորավարության շրջանակներում մենք օգտագործել ենք 44-օրյա պատերազմի փորձը և մեր տեսածը փոխանցել ենք զորավարժադաշտ։ Զորավարությանը ներգրաված ժամկետային զինծառայողների շատերը մարտական ծառայություն են իրականացնում սահմանագոտում։ Ասում են, զորավարության ընթացքում բոլոր թիրախները խոցելուց հետո էլ ավելի վստահ են կանգնելու առաջնագծում։ Ես ամենից հետո ես զգում եմ, որ ավելի վստահ կարող եմ լինել իմ զինծառայակից ընկերների ու իմ սպաների վրա, ու աստվածջանի, եթե ինչ-որ դեպք գրանցվի, մենք ավելի մարտական հոգիները բարձրացած արդեն գիտենք, թե ինչպես անենք։ Ընդհանուր առմամբ զորավարությունը ստորաբաժանման զինազնակազմին առավել արդյունավետ գործելու, արհեստավարժությունը բարձրացնելու հնարավորություն ընձեռեց։ Բացի այդ, այն կարևոր միջոց դարձավ զարգացնելու հրացքային գումարտակի զինծառայողների փոխգործակցելու ունակությունն ու ներդաշնակումը։ Նախնական զորավարժության արդյունքները գնահատվում են լավ, մյուս հարցերին կանադառնանք վերլուծությունից հետո, ավելի մանրակրկիտ թերությունների վերացման և հետագա մարզումների համար։ Ավելի վստահությամբ լցվեցի իմ և իմ զինծառայակից ընկերների կողքին կանգնած լինելով և վստահ եմ, որ եթե Աստված մի արա, արդեն իրականություն իրական բան լինի, հաստատ բարձունքը մերն է լինելու։
տրակտեր լինելու են։ Ներսե Սիվանյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Արթուր Տոնոյան, Զինուշ։ Հանրապետության մեկ այլ ուղությունում էլ անցկացվում են ճամբարային հավաքներ հրետանավորների ներգրավմամբ։ Սա կարևոր գործընթաց է զորատեսակի մարտունակությունը ստուգելու դաշտային պայմաններում գործնական վարժանքներ իրականացնելու համար։ Մեր բանակի հրետանավորները վրանային ավանում բացազատվել են, տեխնիկան բերել մարտունակ վիճակի, սպասարկել են և ցուցադրել իրենց կարողությունները։ Զավեն Մաթեոսյանի ռեպորտաժը։ Պարոն Փոխմիտապի ճամբարային հավաքների հերթապետ կապիտան Մուխ Սխաչյան։ Ազատ։ Ազատ։ Քայլ ենք դեպի հերթապահություն ճամբարային ավանի։ Ուսումնական ցանկացած պարապմունք տեսական թե գործնական նպատակ ունի զարգացնելու զինծառայողների գործողությունների ներդաշնակումն ու արեստավարժությունը։ Հրետանային զորամասում մեծ ուշադրություն են դարձվում մարտավարամասնագիտական գործնական դասաժամերին, բարբերաբար անցկացվող ճամբարային հավաքներին, որոնց շնորհիվ հղկվում և կատարելագործվում են զինծառայողների արեստավարժությունն ու դաշտային պայմաններում գործելու հմտությունները։ Բացի դրանից կարևոր է, որ ճամբարային հավաքների ու դաշտային ելքերի ժամանակ անձնակազմի թիկունքային ապահովումը լինի կատարյալ։ Այստեղ ծավալված է ճամբարի հերթապահությունը, որտեղ ծառայությունը տանում է ճամբարի հերթապահի օգնականը իր ոչ փաստաթղթերով, ճամբարի հերթապահը հետևում է ճամբարում օրակարգի ճիշտ պահպանումը, ինչպես նաև վերադասի կողմից տրված ցուցումների ճիշտ և ժամանակին փոխանցումը ստորաբաժանումներին։ Զինվորական ճամբարում բացազատված է նաև դաշտային բուժկետը։ Անձնակազմի առաջին բուժօգնությունը կազմակերպվում է այստեղ, հերթապահ բժիշկն ամենուր ստուգում է նաև զինծառայողներին մատուցվող սնունդը։ Հիվանդացումների կտրուկ բարձումը ուղիղ համեմատական է թիկունքային ապահովման հետ։ Ճամբարները կառավարված են լավ, զինծառայողները չեն մրսում, ամենակարևորը ունենք ցածր հիվանդացության մակարդակ։ Այս ծավալված բուժկետը կատարում է ամբուլատոր ընդունելություն ըստ ծավալի, իսկ մնացած բոլոր ստացիոնար բուժման կարիք ունեցող զինծառայողները ուղեգրվում են Վարդնեսի կայազորային հոսպիտալ բուժում ստանալու համար։ Անձնակազմի համար բացազատված են վրաններ, որտեղ առկա են հակահրդեհային անվտանգության միջոցները վարարան ջերմային ռեժիմի պահպանման համար։ Անձնակազմի կենցաղը և հիգենան ապահովելու համար դաշտում բացազատված են դաշտային լվացարաններ, սանիտարական վիճակը պահպանելու համար սարքավորված են հատուկ աղբի համար նախատեսված տեղեր, աղբամաններ։ Հաշվարկների, արտի։ Հրետանավոր դառնալու առաջին քայլերն արված են։ Ժամանակն է ճամբարային հավաքի շրջանակում ներկայացնել ուսումնական փուլում սովորածը։ Հրամանատարները շեշտում են, որ զինծառայողները հաճույքով են մասնակցում դասերին, ձգտում են անել առավելագույնը լավ հրետանավոր դառնալու համար։ Հրետանային ստորաբաժանումները դուրս են բերել ճամբարային հավաքների շրջան, անց են կազմում մասնագիտական պարապմունքներ, շեշտ դնելով զինվորների մասնագիտական ունակությունների կատարագործմանը։ Մասնավորապես անց են կացնում հսկիչ համալիր պարանքների մարտարական զորավարություններ և ճամբարին հավաքները եզրափակում ենք մարկոսների և դիվիզիոնի մարտական հրադուկության մարտավարական զորավարություններով։ Դասակուշադրություն, մարտի, որոշակ օնորոշիր 41-ի դիրեկցիոն անկյունները։ Հրետանային հաշվարկի յուրաքանչյուր անդամ հստակ պետք է տիրապետի իր առջև դրված խնդրին։ Ամիսներ շարունակ զորամասում հրետանավոր զինվորները նախ տեսականորեն են ծանոթացել մարտական տեխնիկային, իսկ հիմա արդեն հնարավորություն ստացել այդ ամենը կիրառել գործնականում։ Պարապմունքները տալիս են մարտավարական իրավիճակներին ավելի մոտ պայմաններում գործելու հմտություններ։ Հակատանկային ստորաբաժանումները կատարում են անհատական նորմատիվներ, այնուհետև զբաղեցնում են բնագծեր համապատասխան կողմնորոշիչներով և պայմանական նշանակետերի խոցելով։ Բաց երկնքի ներքո հրետանավորները կրկնում, յուրացնում ու ամրապնդում են հրետանային միջոցների բացազատման, մարտական վիճակի բերման ու կիրառման հմտությունները։ Ճամբարային հավաքները հիմնականում դրական առումով են անդրադառնում անձնակազմի բարեհոգեբանական վիճակի վրա, անձնակազմը պարապմունքներին մասնակցում են ավելի աշխույժ, ավելի ուրախությամբ, նկատելի է մեծ պատրաստվածություն անձնակազմի կողմից, անձնակազմի մոտ առկա է բարձր մարտական բարոյական ոգի, դա հրամանատարական կազմի ամենօրյա աշխատանքի արդյունքն է, որը նկատելի է։ Հրետանային ճշգրիտ հաշվարկը կարող է արագ վճռել մարտական գործողության ելքը։ Յուրաքանչյուր դաշտային պարապմունք մասնագիտական գիտելիքները կատարելագործելու հիանալի առիթ է։ Տեսականը գործնականով փոխարինելով հրետանավոր զինվորների հրամանատարները վստահեցնում են, հարկ եղած դեպքում հաշվարկները փայլուն կկատարեն իրենց մարտական խնդիրը։
Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Հաշվարկ տեղերում, բացենք հաշվարկ տեղերում, պատրաստ երկրորդը։ Զինված ուժերում առավել քան կարևոր դերակատարում ունի հոգևորականը, որը դաստիարակչական մեծ աշխատանք է տանում զինվորների հետ, հայրենասիրության, ինքնությանը եւ նախնիների հավատքին հավատարիմ մնալու դասեր տալիս իր հոգևոր զավակներին։ Հոգևորականների այցերը զորամասեր պարբերական բնույթ են կրում, որոնք նպատակ ունեն առավել ամրապնդել եկեղեցիի բանակ կապը եւ գոտեպնդել մեր հայրենիքի սահմանները պաշտպանող զինվորներին։ Այս շաբաթ հյուսիսարևելյան ուղությամբ այց է կատարել բանակի հոգևոր առաջնորդը գնդերեցների ուղեկցությամբ։ Ալելույա, ալելույա, օրտնեսի է։ Սուրբ Մկրտության խորհրդով է սկսվում Զինուժի հոգևոր առաջնորդ Մովսես Վարդապետ Սարգսյանի այցը Հանրապետության հյուսիսարևելյան սահմանակոտի։ Հայկական բանակի երկու զինվոր սուրբոր օրհնությամբ ու բանակում սպասավորող հոգևորականների կնքահայրությամբ դառնում է հայ քրիստոնեա։ Այս ծառաներդ գալիս են իրենց գլուխը քեզ հոնարեցնելու։ Կնքված շարքային Նարեկ Կիրակոսյանն ասում է, հայ առաքելական եկեղեցու հանդեպ ներքին հավատը միշտ է եղել։ Հիմա արդեն որպես քրիստոնյա առավել մեծ նվիրումով ու ազնվիրությամբ կշարունակի ծառայությունը ազգային բանակում։ Պատերազմից հետո ընկերներից կորստից հետո լավելի մեծ եղավ ցանկությունը մոտնել եկեղեցուն ու հնարավորություն եղավ ծառայության ժամանակ։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հովական այցելությամբ զորամասում գտնվող Մովսես Վարդապետը զինվորականների հետ աղոթք է բարձրացնում։ Հրցուկն իր սերն ու հոգևոր զորակցությունն է փոխանցում պատերազմով անցած հայրենիքի պաշտպաններին։ Աստծուն հավատարիմ եւ նվիրյալ ծառայության արդյունքում մենք դարձյալ հաղթանակներ ենք կերտելու։ Հոգևորականների այցելությունը զորամաս կարևոր խորհուրդ ունի։ Հոգևոր աջակցությամբ պատգամել պաշտպանել ֆիզիկական սահմանների անառիկությունը եւ վերահաստատել բանակ եկեղեցի զինվոր հոգևորական անկախտելի հարատև միասնությունը։ Մեր նպատակը հետեւյալն է. սպասավորել նրանց հոգևոր կարիքները եւ նաեւ որպես ազգային եկեղեցի, նաեւ մեր զինծառայողների մեջ կերտել ազգային նկարագիր, հայրենասիրական ոգի և նաև պատրաստել նրանց մեջ նվիրում իրենց ծառայության նկատմամբ, նվիրում իրենց հայրենի սրբությունների ու արժեքների նկատմամբ։ Անուրանալի է հոգևոր սպասավորների դերը զինվորների կամային հատկանիշներն ամրապնդելու, օրինակելի նվիրյալ սպա ու լավ զինակից պատրաստելու գործում, վստահեցնում են զինծառայողները։ Վերջին պատերազմն է վկայում, ոչ միայն խաղաղության ժամանակ, այլ նաև մարտի գնալիս հոգևորականը դարձյալ զինվորի կողքին էր իր խաչի ու հավատի զորակցությամբ։ Ամբողջ ազգը նայում է մեր զինվորներին, նայում են մեզ։ Մեզ մեր ուսերի վրա դրված է մեծ պատասխանատվություն հայրենիքի պաշտպանության գործում եւ հոգևորականի դերը շատ մեծ է այդ քաջությունը տալու, քաջալերանքի խոսքը արտահայտելու։ Պահյա, պահպանյա եւ օրհնյա բանակս հայոց։ Հոգևորականների այցը զորամաս ամփոփվում է փառաբանությամբ։ Պատմական հաղթանակների խորհրդանիշի հայոց բանակի ավելի քան հազարամյա պահապան սրբություն խաչի Աշոտ Երկաթի պատգամախոսությամբ հոգևոր առաջնորդ Մովսես Վարդապետ Սարգսյանը օրհնում է զորքին։ Աղոթում եմ, որ հարության հույսով լցվի մեր բանակի յուրաքանչյուր զինծառայողի սիրտը, միտքը եւ հատկապես նաեւ ձեր զորամասի առաքելությունները պսակելով լիակատար հաջողությամբ։ Բանակի հոգևոր սպասավորներն այցելում են նաև մարտական հերթապահություն իրականացնող դիրքապահներին։ Մովսես Վարդապետը շրջում է բնագծում, հետևում մարտական հերթապահության ընթացքին, հետաքրքրվում դիրքապահների առօրյայի եւ հայրենիքը պաշտպանելու նրանց պատրաստակամության մասին։ Ռազմիկների դուրս կարողություն։ Հայրսուրբը վստահաբար շեշտում է, այս զինվորները գաղափարի առաջամարտիկներ են եւ հայրենիք բարի մեջ խտացված արժեքների պաշտպանությունը նրանց բոլորի հավատամքն է։ Հայրենիքը միայն պետական սահմանը չէ, որը զինվորը պաշտպանում է։ Մեզ համար, հատկապես հոգևորականներիս համար, զինվորը պաշտպանում է նաեւ մեր հավատը, մեր մշակույթը, մեր լեզուն, մեր արժեքները։ Այս ընթացքում հոգևորականները արերողակարգ են կատարում նաև դիրքում, օրհնում սահմանակոտին ու դիրքապահներին։
Սամանին կանգնած զինվորի համար հատկապես կարևոր են նմանատիպ հանդիպումները, ասում է հոգևորականը։ Հակառակորդին դեմքով կանգնած զինվորը պետք է զգա, որ ինքը միայնակ չէ։ Զինվորականի կերպարի մեջ քրիստոնեական բոլոր առաքինություններն ու արժեքները խտացված են, եւ զինվորականն էլ նաեւ ունենում է այդ պահանջն ու կարիքը հոգևորի, որովհետեւ այլ կերպ հնարավոր չէ բացատրել իր ծառայությունը, եթե չլինի դրա մեջ հոգևոր հիմքը։ Բանակի հոգևոր սպասավորներն իրենց ամենօրյա ծառայությամբ այսօրականի մեջ արմատավորում են հենց այդ հոգևորը, որը պայքարի ուժ ու կորով է փոխացում։ 44-օրյա պատերազմի օրերին Մովսես Վարդապետ Սարգսյանը առաջնագծում Աստծո խոսքով անձամբ է կոտեպնդել զինվոր զավակներին՝ արիաբար պաշտպանել հայոցողը, հավատքն ու ինքնությունը։ Այժմ հոգևորականի աղոթքն է զորացնել հավատքը մեր սրտերում, զորավիկ լինել բանակին ու տեսնել հայրենիքը վերամիավորված ու վերեծնված։ Միայն թե պետք է հավատարիմ մնալ Աստծո պատվիրաններին, հավատարիմ մնալ մեր կոչմանը, մեր ազգային որակներին, որի արդյունքում էլ մենք վստահ ենք, որ ունենալու ենք նորից հաղթանակներ։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Զինուր։ Անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի քանի այլ իրադարձությունների մասին համառոտ եւ մեկ տեսաշարով։ Մայիսի 3-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է ամերիկյան Կանզաս նահանգի ազգային գվարդիայի պատվիրակությանը ազգային գվարդիայի հրամանատար գեներալ-մայոր Դեյվիդ Վեյշերի գլխավորությամբ։ Զրուցակիցները գոհունակությամբ ընդգծել են, որ Հայաստան-Կանզաս ռազմական համագործակցության շրջանակում իրականացվում են արդյունավետ միջոցառումներ քաղաքապահության, ռազմակրթական, ռազմաբժշկական եւ այլ ոլորտներում։ Սուրեն Պապիկյանը կարևորել է Միացյալ Նահանգների կառավարության եւ մասնավորապես Կանզասի ազգային գվարդիայի շարունակական աջակցությունը Հայաստանի զինված ուժերի բարեփոխումներին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը ներկայացրել է ռազմաքաղաքական եւ անվտանգային իրավիճակը տարածաշրջանում։ Երևանի Գուրգեն Մահարու անվան 176 դպրոցում օրեր առաջ դասասենյակներից մեկն անվանակոչվել է ի հիշատակ 44-օրյա պատերազմի օրերին Արցախի պաշտպանության համար մարտերից մեկում հերոսաբար ընկած հրամանատարի Հովանես Գզողյանի։ Նա զորամասերից մեկի հրամանատարի հրետանու գծով տեղակալն էր։ Պատերազմի օրերին ստորաբաժանման կազմով կամավոր մեկնել էր աջակցելու Արցախի պաշտպանական ուժերին։ Զոհվել է հոկտեմբերի 2-ին Մատաղիսում։ Այսօր Հովանես Գզողյանը կդառնար 40 տարեկան։ Մայիսի 1-ին Երևանի Արամ Խաչատրյան փողոցի բակերից մեկում տեղի ունեցավ 44-օրյա պատերազմում զոհված զինծառայող կրտսեր սերժանտ Էդուարդ Չիչյանի հուշակարի բացման արարողությունը։ Էդուարդը վերջին պատերազմի առաջին օրից մինչև հոկտեմբերի 10-ը, լինելով Մարկոցի հաշվարկի հրամանատար, անընդմեջ մասնակցել է Արցախի տարբեր շրջանների մարտական գործողություններին, ցուցաբերել բացառիկ քաջություն։ Հոկտեմբերի 10-ին հակառակորդի հրետակոծության ժամանակ Էդուարդը մահացու վիրավորում է ստանում։ Հայրենիքին նվիրյալ զինվորը պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով։ Օրերս կայացավ Արցախյան երկրորդ պատերազմի օրերին Մարտունու շրջանի պաշտպանության համար մարտերից մեկում անմահացած հայորդիներից մեկի Արշակ Սահակյանի մասին պատմող գրքի շնորհանդեսը։ Ուշագրության հեղինակն Արշակի հայրն է՝ Մերուժան Սահակյանը։ Արշակը 42 օր առաջնագծում էր զինվորի կողքին։ Նոյեմբերի 7-ին Մարտունի քաղաքին հարակից Կոհակ բարձունքում Արշակն իր վերջին կռիվը տվեց։ Արշակը միայն զենքով չէ, որ կռվում էր, կրտսեր սերժանտ Սահակյանը զորամասի բուժակն էր։ Արշակը եւ կռվում էր, եւ առաջին բուժօգնություն ցուցաբերում զինակից ընկերներին, կազմակերպում մարտադաշտից զոհված ծառայակիցների մարմինների դուրսբերումը։ Արշակ Սահակյանը հետմահու պարգևատրվել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով եւ մարտական ծառայություն մեդալով։ Գրքում առանձին բաժնով ներկայացված են նաեւ Արշակի համագյուղացիները, Գեղարքունիքի մարզի Ծովակ գյուղից պատերազմի օրերին անմահացած մյուս տղաները։ Երևանի համար 195 ավագ դպրոցում մայիսի 6-ին ոգեգոչման հուշ ցերեկույթ էր կազմակերպել։ Արցախյան 44-օրյա պատերազմի օրերին դպրոցի բազմաթիվ շրջանավարտներ են մասնակցել հայրենիքի պաշտպանության համար մարտերին, նրանցից 10-ն ընկան այդ պայքարում։ Դպրոցի մի քանի առարկայական կաբինետներ, միջոցառումների դահլիճը, գրադարանը եւ որոշ դասասենյակներ անվանակոչվեցին զոհված տղաների անուններով։ Այսուհետև նրանց հավերժական ներկայությունը իբրև կենթանի դաս ու խրատ կմնա կրթօջախի պատերից ներս, նվիրումի ու հայրենասիրության իսկական օրինակներով կրթելով եւ դաստիարակելով այսօրվա ու վաղվա սերունդներին։
1992 թվական պատմական բարդ ու կարևորագույն ժամանակահատված հայ ժողովրդի համար, որն առաջին հերթին նշանավորվեց ազգային բանակի ստեղծմամբ։ Բանակաշինության լայնածավալ աշխատանքներն ուղղված էին անվտանգային խնդիրների լուծմանն ուղղված տարբեր նշանակության ստորաբաժանումների ստեղծմանը և դրանց իրավական գործառույթների համակարգմանը։ Ի թիվս աստիճանաբար ձևավորվող անհրաժեշտ մասնագետներով համալրվող կառույցների 1992 թվականի մայիսի 5-ին իրավականորեն ազդարարվեց ռազմական ոստիկանության կազմավորումը։ Հայաստանի սահմանների և Արցախի անվտանգության համար անզիջում ու հաղթական պայքար մղող հայ ժողովրդի նվիրյալ ձավակներից շատերը հետագայում կազմեցին ռազմական ոստիկանության կորիզը։ Ռազմական ոստիկանությունը 30 տարեկան է, 3 տասնամյակ զինված ուժերի ստորաբաժանումների շարքում գործող իրավական այս կառույցը իր գործունեությունն է ծավալում միտված ռազմական հանցագործությունների, իրավախախտումների կանխարգելմանն ու բացահայտմանը, զինանձնակազմի շրջանում կարգապահության և օրինականության ամրապնդմանը։ Ռազմական ոստիկանությունը կազմավորվեց 1992 թվականի մայիսի 5-ին Սպարապետ Վազգեն Սարգսյանի նախաձեռնությամբ։ Պատերազմական մի այնպիսի բարդ շրջանում, երբ որ հայ ժողովուրդը ազատագրական պայքար էր մղում Արցախի Հանրապետության և ՀՀ սահմանների պաշտպանության համար, կազմավորման ընթացքում ռազմական ոստիկանության գլխավոր կորիզը կազմեցին կամավորական ջոկատների մարտիկները՝ Գյումրիի, Վարդենիսի, Սիսիանի, Վանաձորի, Մարտունու, Ճամբարակի, Իջևանի, որոնք պատերազմական գործողությունները արդեն ավարտ մոտենալու ժամանակաշրջանում գրեթե ամբողջ ջոկատի կազմերով համալրեցին ռազմական ոստիկանության շարքերը։ Անցնելով զարգացման փուլերով ռազմական ոստիկանության թե գործառույթները, թե դերակատարությունը բանակում տարեցտարի դարձան առավել կարևոր ու նպատակային, ամուր հիմքերի վրա դրվեց զորամաս ռազմական ոստիկանություն համագործակցությունը։ Համար մեկ գործառույթը ռազմական ոստիկանության կա, եղել է և միշտ կլինի բանակի կողքին կանգնելը, բանակի կազմավորմանը, բանակի առօրյա կյանքին սատարելը, հրամանատարին օգնելը, կանխել, նախանկանխել, բացահայտել բանակում տեղի ունեցած բոլոր արատավոր երևույթները և պայքար մեղել հանցագործության դեմ։ Այսօր զորամասերում ու զինվորական կառավարման այլ մարմիններում ռազմական ոստիկանությունը աջակցում է անձնակազմի բարոյահոգեբանական վիճակի ուսումնասիրմանն ու իրավագիտակցության բարձրացմանը։ Գործառութային պարտականությունների շրջանակն են ամբողջացնում բանակում քրեական ենթամշակույթի և արատավոր երևույթների բացառման, կոռուպցիոն դեպքերի բացահայտման ու ռիսկերի նվազեցման ուղղությամբ տարվող միջոցառումները, ինչպես նաև բանակի տրանսպորտային միջոցների նպատակային շահագործման և անվտանգ երթևեկության կարգ ու կանոնի հետևումը։ Ռազմական ոստիկանը այսօր բավականին տարբերվում է 92 թվականին կազմավորված ռազմական ոստիկանությունից, թե իր մասնագիտական, թե իր գիտելիքներով, անձնակազմի գիտելիքներով։ Բերեմ օրինակ, ռազմական ոստիկանությունում գործում է խաղապադասակ, որը խաղապահ առաքելություն է իրականացնում տարբեր տեղերում։ Ռազմական ոստիկանության օպերատիվ աշխատակիցները գիշեր թե ցերեկ անմիջական հսկողություն են իրականացնում զորամասերում տիրող օպերատիվ իրավիճակի վրա։ 30-ամյա գործունեության արդյունքը զինված ուժերում իրավախախտումների թվի շարունակական նվազումն է անձնակազմի մարդունակության պահպանումը։ Հատկանշական է նաև ոստիկանության ծառայողների ակտիվ մասնակցությունը մեր նորօրյա պատմության տարբեր շրջափուլերում տեղի ունեցած մարտական գործողություններին, 90-ականներից մինչև ապրիլյան քառորյա և 44-օրյա պատերազմներ։ Այսօր նույնպես ռազմական ոստիկանության ծառայողները պատրաստակամ են ցանկացած հայ տղամարդու նման, որը գիտակցում է ստեղծված աշխարհաքաղաքական իրավիճակը, գիտակցում է իր պարտքը հայրենիքի նկատմամբ, պատրաստ են տանել ցանկացած ծառայություն, այդ թվում մարտական հերթապահություն, որը որ կատարվում է ռազմական ոստիկանության աշխատողների կողմից։ Յուրաքանչյուր մարտական հերթափոխից առաջ ռազմական ոստիկանները անցնում են հատուկ պատրաստություն և մեկնում առաջնագիծ։ Ընդ որում, այս առաքելությունը չի սկսվում և չի ավարտվում միայն հայրենի եզերքը պահելով։ Ռազմական ոստիկանները շարունակում են մասնակցել միջազգային խաղաղապահ առաքելությունների։ Ռազմական ոստիկանության վերջին տարիների աշխատանքների կատարողականը վերլուծելիս հարկ է ընդգծել նաև կորոնավիրուսային համաճարակի կանխարգելման դեմ պայքարում արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնների պահպանման նպատակով իրականացված շուրջօրյա
իրավ բարեկային ծառայությունը։ Առանձնակի ուշադրության է արժանի նաև բոլորովին վերջերս մեկնարկած բացատրական աշխատանքները՝ տարբեր ժամանակահատվածներում պատերազմական գործողությունների մասնակցած կամավորականների, զինծառայողների և քաղաքացիական անձանց կողմից ապօրինի պահվող զենք զինամթերքի կամավոր հանձնման ուղղությամբ, որի շոշափելի արդյունքներն արդեն տեսանելի են։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադ 18 տարի խաղաղապահ առաքելություն 2004 թվականի փետրվարի 14-ին խաղաղապահ առաջին դասակը մեկնեց Կոսովո 2005-ից Իրաք 2010-ից Աֆղանստան ապա Լիբանան 2014 թվականից Այս պահին Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադի զինծառայողները խաղաղապահ առաքելություններն իրականացնում Կոսովոյում եւ Լիբանանում Կարգախոսն է խաղաղապահությունը միայն զինվորական գործ չէ բայց միայն զինվորականները կարող են այն իրականացնել Հայաստանի խաղաղապահ ուժերի բրիգադը հայտարարում է ընդունելություն միջազգային խաղաղապահ առաքելություններ միջազգային բազմազգ զորավարժություններ վերապատրաստում միջազգային ռազմական հաստատություններում օտար լեզուների ուսուցում արեստավարժ զինվորականների պատրաստում միջազգային խաղաղապահի մասնագիտությամբ բարձր աշխատավարձ մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 022 29 42 25 հեռախոսահամարով Մեր պատմության ամբողջ ընթացքում բոլոր ճակատագրական եւ բախտորոշ պահերը ին քաջարի մարտիկների կողքին կանգնած են եղել նույնքան քաջարի կանայք։ Նրանք տղամարդկանց հավասար մարտնչել են թշնամու դեմ եւ թևութիկունք եղել մեր հերոսներին։ Մեր հաջորդ ռեպորտաժի հերոսուհին հենց նման կանանցից է։ Հայկուհի Մարկարյանը ռազմաճակատում է հայտնվել Արցախյան հենց առաջին պատերազմի ընթացքում, որից հետո անդամագրվել է մահապարտների ջոկատին եւ իր մասնակցություն ունեցել ինչպես ապրիլյան քարորի, այնպես էլ 44-օրյա պատերազմներին։ Տիկին Հայկուհին ամեն առավոտ խնամքով ուղում է զինվորական համազգեստը եւ շտապում աշխատանքի։ Դեռ երիտասարդ տարիքից զբաղվել է ակտիվ հասարակական գործունեությամբ, մշտապես հայտնվել այնտեղ, որտեղ օգնության ու աջակցության կարիք կա։ 88-ի երկրաշարժ Սումգայիթի անջարդ էր։ Հենց այս ժամանակ էլ Տիկին Հայկուհին կամավորագրվում է եւ մեկնում Արցախ։ Եվ բուժքույր եմ եղել եւ տղաների կողքը, որըս ինչ կարողացել ենք պատերազմի ժամանակ, չկա ասենք կոնկրետ այս մի բանը, կարողացել ենք էսել ենք հասցրել տղաներին, ենել ենք արել տղաների համար, վիրավորել ենք հասցրել մինչեւ ասենք վրանները խփած այդ բուժքը։ Տիկին Հայկուհին ասում է, այդ օրերին կնոջ ներկայությունը ոգևորություն եւ ուժ էր տալիս թշնամու դեմ մարտնչող տղաներին։ Իրանց համարում են բոլորին եղբայրները, ասենք չկա այնպիսի ջոկատները տարբեր են, բայց բոլորս մի դրոշի տակ ենք, չէ՞ գնում կռվում։ Կապ չուներ նա այն մի ջոկատնա, նա այն մինա, քույրը եղբոր պես ենք եղել մենք։ Պահիր ա եղել, որ սոված եմ եղել, ես չեմ կերել տվել եմ ընկերներին ու աղբերներին։ Արցախյան առաջին գոյապայքարից հետո էլ Տիկին Հայկուհին կապը չի խզում եղբայր հերոսների հետ եւ անդամագրվում է արծիվ 30 Արարատ մահապարտների ջոկատին։ Միշտ կազմ ու պատրաստ եւ անգամ սեփական կյանքը զոհելու հանուն հայրենի հողի ու ջրի Տիկին Հայկուհին շտապեց մասնակցել նաեւ ապրիլյան քարորիա մարտական գործողությունների դաշտ։ Աղջիկս դուռը փակեց, բանալիով երրորդ հարկում ասեց՝ «Մամա, ինձ մենակ էս դողում մի գնա»։ Ասեց՝ «Հեսա պարանը կկտրեմ լվացքի, քիչն եմ»։ Այդ պարանով նոր տեսա, որ չի լինելու հանկարծ կանոն, բանալին տվեց, ասես թեքվեց, աչքերը լցրեց, դե ես էլ մայր եմ էլի, երկու աղջիկ երեխա թողնում եմ գնամ, Աստիհանի ջան, ես կգամ աղջիկ ջան։ Ինչն էր ստիպում երկու զավակ ունեցող մորը թողնել երեխաներին և նետվել պատերազմի դաշտ, քաչքի տակցելով, որ գուցե այլևս երբեք չվերադառնամ։ Իմ ջոկատը իմ ընտանիքն է, ես չեմ կարող իմ ախպերներս մենակ թողնել։ Ես տեսել եմ ընդեղ, չէ, ինչ ա կատարվում։ Իմ խիղճ ինձ թույլ չտա, ես տանը նստեմ, իսկ իմ ախպերները ընդեղ տանջվեն։ Ես պիտի իրանց կողքին լինեմ։ Չկա տենց բան, որ դու ասես՝ «Վայ երեխես, վայ, վայ, վայ»։ Չկա տենց հասկացողություն։ Եթե դու կաս պատրաստ ես քո հայրենիքի համար, քո հայրենիքին ծառայելու, այդ պահին ոչ մի բան աչքդ չի գալիս։ Միայն քո ջոկատը, քո տղաները։ Ապրիլյան քարորիա պատերազմին Տիկին Հայկուհին մեկնում է Մարտունի, այստեղ թիկունքային գործով եւ սննդի ապահովմամբ զբաղվում։ Փառք մեր հայոց բանակին, փառք մեր 18 տարեկան տղաները, որ կարողացան թուրքին մի լավ դաստան ու հետ շպրտեցին։ Ես շատ, ասենք, ոնց որ թևավորված լինեմ այդ երեխաներով, այդ տղաներով։ Տիկին Հայկուհին խոստովանում է, ամեն ինչից առավել իր համար հայրենիքն է կարևոր, այս գիտակցումով է փորձել առաջնորդվել իր ամբողջ կյանքի ընթացքում։ Առաջի հերթին իմ հայրենիքն է, իմ հողն է, իմ ջոկատն է, հետո նոր իմ ընտանիքն է, որովհետև եթե ես ընտանիք ունենամ,
հող չունենամ հայրենիք, ում ենք պետք։ Եվ կցանկանայի, որ յուրաքանչյուր հայ դա գիտակցեր այսօր, որ հայրենիքը սրբություն է։ Մայր հայրենիք սրբություն։ Մայր հայրենիքը պաշտպանելու և անձնվիրաբար ծառայելու պատրաստակամությամբ էլ տիկին Հայկուհին սեպտեմբերի 27-ին դարձյալ միացավ իր ճոկատին։ Հրամանատարը զանգեց, ասեց համար մեկը Հայկուշ անմիջապես շտաբարի։ Եվ սեպտեմբերի 27-ին մահապարտների ճոկատը մեկնեց Ստեփանակերտ, որտեղից էլ ուղևորվեց Մարտակերտի շրջան։ Եվ հենց այստեղ սկսվեց, ինչպես տիկին Հայկուհին է նշում, իսկական դժոխքը։ Սա պատերազմի նման չէ, սա ցեղասպանության շարունակություն էր։ Երկու պատերազմ տեսնող ես երրորդը որ տեսա, ես տեսա, որ չէ, սա ինչի։ Բազմաթիվ դաժան տեսարանների է ականատես եղել, անկեղծանում է մահապարտների ջոկատի անդամը, սակայն երբեք վախի զգացում չի ունեցել։ Այդ պահին դու չես զգում ինչա կատարում, հիմա ա վրա ես ազդում, հիմա եմ հասկանում ինչից են պրծել, ինչերից ենք մենք պրծել, ովքեր որ եկել ենք։ Վախը որն ա, գնացողը լավ դիտակցում ա, հասկանում ա 50-50, կամ կգաս, կամ չես գա։ Ափսոսում եմ ուղղակի, շատ ափսոս։ Մեր ջոկատից 7 հոգի ա զոհվել, ես խոնարհվում եմ, թե իրենց առջև, թե իրենց ընտանիքների առջև, մենք պարտավոր ենք այսօր նրանց հավերժ փառք ասելու և նրանց պատիվը որպես հերոս լեգենդար տղեր բարձր պահելու։ 44-օրյա պատերազմում ևս տիկին Հայկուհին թևու թիկունք էր բոլորի համար, գոտեպնդում և ոգևորում էր հերոս զինվորներին, որոնք տիկին Հայկուհու անունը կնքել էին դիրքերի մայրիկ։ Ահագին բուժօգնություն բան եմ ցույց տվել, ինչ որ մեր տղաների հացից դրանց ասել եմ, ձեր մաման է, մի ամանչեք, երեխեք ջան, ուտացրել եմ, թե կուստի պողական։ Տղամարդին, կարելի համարել մեզանից մեկը, տղամարդկանցից մեկը, որպես ասենք իր բնավորությամբ, իր ասենք ակտիվությամբ, իր համբերատարությամբ, թե ասենք բարությամբ, ու տղամարդու հատկանիշներ ունի մեջը, ասենք ոչ մի բանից չի խոսափում, ոչ մի բանից չի քաշվում։ Այսպես են բնութագրում տիկին Հայկուհուն մարտական ընկերները, բայց միևնույն ժամանակ ավելացնում անսահման բարի, համբերատար, ակտիվ և մշտապես պատրաստ օգնության ձեռք մեկնելու։ Հայ տեսակ, որովհետև հասնող է ինքը, որտեղ է լինի, եթե ինչ-որ մի բան, ինքը անպայման կողքիդ կլինի, կօգնի։ Տիկին Հայկուհին այժմ մահապարտների կանանց խորհրդի նախագահն է, ասում է մեծ խորհուրդ ու իմաստ ունի իր համար մահապարտ լինելը։ Մահապարտը նահանջելու իրավունք չունի։ Մահապարտը մինչև վերջին շունչը պարտավոր է կռվելու, կահինքն էլ հետը իրան պայթացնելու, ես տենց եմ հասկանում։ Պարտադիր չի պատերազմ լինի, որ մենք մեզ ցույց տանք, որ պատերազմը գնում ենք։ Մենք գնում ենք, միջոցառումներ են կազմակերպում զորամասերում, թե զինվորին, թե սպաներին, թե բարձրաստիճան սպաներին, մեդալներ, պատվոգրեր, պարգևատրումներ են կանում։ Մարշալ Բաղրամյան, ՀԱՊ, Արծիվ 30։ Բազմաթիվ պատվոգրերի ու շքանշանների տիկին Հայկուհին էլ է արժանացել, սակայն ասում է, դրա համար չէ, որ մասնակցել է հայրենիքի պաշտպանությանը։ Մենք դրա համար չենք էլ գնացել, ոչ ոք շահի համար չի գնում, մենք ուղղակի մեր պարտքն է հայրենիքը պահենք, մեր սերունդների համար լավ լինի և դարեդար հիշեն բոլորը, որ հայը միշտ կա ու կմնա։ Մեր պապենական հողերն ա, դա մենք պարտավոր ենք պահելու, Ղարաբաղը մերն ա եղել ու մերն էլ պիտի լինի։ Մենք չենք հանձնի, թեկուս միշտ էլ հողը արյան գնով են պահում, կյանքի գնով են պահում, այդպես էլ պետք է լինի։ Տիկին Հայկուհու համար ուրույն տեղն ու նշանակությունն ունի զինվորական համազգեստը, առանց որի իրեն չի պատկերացնում արդեն 30 տարի։ Համազգեստ ինձ համար սրբությունը, մի օր չհակնեմ, ինձ թվում ա ես հիվանդ եմ, շատ եմ սիրում, ես գրանցվածքի շորիշ չունեմ, մի հատ երկու հատ լրիվ իմ համազգեստները։ Համազգեստ հակնողը պիտի համազգեստի պատիվը բարձր պահի, այդ համազգեստի պատիվ բարձր պահելը հենց է դա, որ սրտացավ լինեն հայրենիքի համար։ Իսկ հայրենիքի համար սրտացավ բոլոր տղաները և այսօր իրեն ծառայությունը շարունակող զինվորները տիկին Հայկուհու համար իսկական հերոսներ են։ Բոլոր տղաները, ովքեր որ այսօր սահմանում կանգնած են, իհարկե նրանք մեր հերոսներն են, որ մենք այսօր այս պահը վայելում ենք, դա դրանց շնորհիվ է։ Եվ վերջում բարեմաղթանք մահապարտների կանանց խորհրդի նախագահից բոլոր զինվորներին։ Թող սահմանները անառիկ լինի, երբեք էլ պատերազմ չլինի, բայց մենք հայերս մեր նպատակին հասնենք, թող իրանք խաղաղ սահմանները պահին, առողջ լինեն,
Եվ ծառայությունը բարեխիճ կատարելուց հետո, երբ որ կլրան այրան ժամկետները ծառայության, սիրով վերադառնան իրանց ծնողներին։ Զարուհի Ռշտունի, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Պատերազմի ցավը հաղթահարելու մխիթարություն գտնելու լուսավոր իրադարձությունը նորացնի գալուստն է անմահ հերոսների ընտանիքներում։ Եվ այս անգամ ծնվել է կյանքը հայրենիքին նվիրաբերած Ժորա Անդրեասյանի եղբայրը։ Ժորան ժամկետային զինծառայով էր մասնակցել է պատերազմին ու զոհվել նոյեմբերի 7-ին Բերդաքաղաք Շուշին պաշտպանելիս։ Հովհաննես Պարաշյանն է այցելել Անդրեասյանների ընտանիք և պատրաստել հերոսի ու հերոսի եղբոր մասին ռեպորտաժը։ Ընդամենը օրեր առաջ ծնված այս փոքրիկը մերօրյա անմահ հերոս Ժորայի կրտսեր եղբայրն է, Անդրեասյանների ընտանիքում վերածնված երջանկության նոր մարմնավորումը։ Ժորս էր ազիս տեսա, Ժորս մի հատ փոքր երեխա ձեռքը բռնած տուն մտավ, ասի Ժոր տղես ես ով այս երեխեն, ասեց մամ իմ զույգ աղբերն է, ու դենց մի 20 օր հետո ես իմացա, որ արդեն հղի եմ, երեխա եմ սպասում, հետո դրանից առաջ էլ տեսա, որ Ժորս երազիս ասեց մամ ջան դիմացի 10 ամսից գալու եմ, այդ ամեն ինչը նշանակում էր, որ Ժորս ու Աստվածն են արել, դի Աստծո պարգևներ, որ մենք կարողանայինք ապրեինք։ 44-օրյա պատերազմում Ժորայի զոհվելուց հետո Գորի ծնունդը դարձել է որդեգորույս ընտանիքի ապրելու նոր իմաստը։ Սպասված մանկան ճիչը Անդրեասյանների խինդն է, սփոփանքը ու շարունակելի հեքիաթը, որը թվում էր ավարտվել է ծանր ու դաժան վերջաբանով։ Կյանքը հեքիաթի նման մի բան է, սաղը սենց նպատակներ, ծրագրեր, սենց երազանքներ ենք սենց գցում ու գնում ենք առաջ։ Իմ կյանքը, իմ ծրագիրը, իմ երազանքը կապված էր սաղ Ժորիս հետ, ու մեկ էլ հեքիաթը վերջացավ, երևի կարելի ասել ես սենց կեսով չկայ, հետո Գորս ու այդ մի կեսը սկսեց ապրել, հեքիաթս նորից սենց շարունակվում է ու Գորովը սա շարունակում։ Դիմագծերով Գորը շատ նման է ավակ եղբորը, նկատում են ծնողները, բայց նաև չեն մոռանում նշել մեկ կարևոր առանձնահատկության մասին՝ նորացնի տարբերվող քաշն ու հասակը։ Որ ստուգում էին, ասում են դա խոշոր բալիկ է, վերջի կոնսուլտացիայի ժամանակ 3500 էր, բայց մենք մտածում էին 3500, 3600 կլինի, բայց որ ծովավ 4100 քաշն է եղել, 53 բոյը։ Հիվանդանոցում բժիշկները գալիս էին, հատուկ ասում էին պոնչին եկել են, որ տեսնենք, այնտեղ բոլոր երեխաներից ամենաշատը ինքն էր քաշով ծնված։ Աստված տվեց, օգնեց, այսօր մենք ուրախ ենք, մեր ընտանիքը այսօր ապրում է, ծաղկում է, կինս որ գրկում է, սիրում է, խոսում է, արդեն իմ մոտ ինչ-որ բան հասկանում եմ, որ մի ինչ-որ բան նորից սարքվում է, շատ մեծ ուրախություն է, չգիտեմ, հենա ձենը գալիս է, արդեն ես ուրախանում եմ, ամեն ինչով է նման, դեմքով, դիմագծերով էլ է շատ նման, մի հատ հետաքրքիր բան ունի, որ աչքը բանանում, որ ձեն ենք տալի, բան պիտի արդեն զարթնի, սկզբից մի աչքն է բացում, նայում է, հետո նոր մյուսը, իմ Ժորս էլ էր այդպես, որ քնից պիտի զարթնի, մի աչքը բացում էր, մի աչքով նայում էր։ Կյանքը հայրենիքին զոհաբերած Ժորան բազում երազանքներ անկատար թողեց, որոնց կրողն ու իկատարածողը Գորը պետք է լինի, շեշտում է հայրը, պետք է լինել ուժեղ, անկոտրում։ Առաջին հերթին Ժորայի և մյուս բոլոր հերոսների գործած սխրանքները մշտապես վառ պահելու, տարիներ անց այդ մասին նաև կրտսեր որդուն պատմելու համար։ Իր մեծ աղբերը հերոս է, ու ինքը պետք է մեծանա հերոսի վայել աղբեր, պետք է հասկանա, որ մեր հայրենիքը մեր ընտանիքն է, մեր մեծ ընտանիքն է, որ հայրենիքի համար պետք է կռիվ տանք, պետք է փայփայենք, պահենք։ Ժորան մարտական գործողությունների առաջին օրից ռազմաճակատում էր, որի մասին հարազատները միայն պատերազմի ավարտից հետո են իմացել։ 42 օր աննահանջ կռիվ մղած Ժորան ծնողներին հավատացրել էր, թե ինքը հեռու է առաջնագծից, մինչդեռ ամենաթեժ ուղություններում էր։ Ժորս պատերազմի ժամանակ ոչ մի բան չէր ասում, անընդհատ ասում էր, «Մամ ջան, մենք թաքստոցում ենք, պատերազմին չենք մասնակցում, ես մինչև էլ չեմ իմացել»։ Ինքը նենց էր խոսում, որ ես չէի էլ կռահում, որ ինչ-որ ինքը պատերազմի մեջ կլինի։ Ինքը կռվել է համ իր հայրենիքի, համ էլ առաջ երթին իր մամայի, իր ընտանիքի համար։ Հադրութից երեխեքը կռիվ տալով դուրս են եկել Մարտունի,
ինձ պատմել է իր աֆիցերներից, որ երեխու մեդալը բերեցին, իր այդ երկար զրուցեցինք, ասում է 10-12 օր համարյա կռիվների մեջ են եղել։ Մի կերպ ասում է դուրս ենք եկել, որովհետև 4 կողմից շրջափակված էինք։ Ինքը չի ուզեցել իր ընկերներին թողի, վիրավոր ընկերներին թողի, եղել է, որ կարող էր ինքը փախնել, բայց չի գնացել։ Իր ընկերները պատմում են, որ ինքը ասել է, ես չեմ կարա վիրավոր իմ ընկերներին թողեմ ու փախնեմ, ու ունացել է իր ընկերների հետ։ Մի որդուն կորցրին պատերազմում, մյուսն այսօր Անդրեասյանների ընտանիքի վերածննդի խորհրդանիշն է դարձել։ Ծնողների սրտում բույն դրած խորը ցավը մեղմող հույսն ու ապավենը։ Սփոփան կա շատ։ Ես Իրանով ապրում եմ հիմա։ Ինքը ինձ ուժ է տալիս։ Նույնը բոլոր մայրերին եմ ցանկանում։ Սրտանց ուզում եմ, որ բոլորին այդ մարդիկ, ովքեր կորցրել են իրաց հավատքը, ուզում եմ, թող իրանց ընտանիքում էլ մի հատ երի երեխու ձեն լսվի։ Տարիներ անց Գորն էլ կհպարտանա ավակ եղբորով ու նրա մասին կպատմի բոլորին։ Մինչև այդ Անդրեասյանների տան կողքով անցնողներին պուրակն է նաև հուշելու։ Այստեղ ապրել է մերօրյա հերոս Ժորա Անդրեասյանը։ Հովանես Պարաշյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։